Ասում եք ինչու եք ինձ մեղադրում? Էլեն Սանտրոսյանի դեմ մահապուրս կատարելու մեջ։ Լացելու աստիճան ծիծաղելի է, նման բան չկա։ Ես ավելի լավ տարբերակ ունեմ, արել չհանդիպենք, դեև ես լուրջ եմ ասում, իմ պատճառով ոչ դու խնդիրներ կունենաս, ոչ էլ ես անհարմարտության մեջ կհայտնվեմ։ Հալո։ Եղք, այդ զզվելի լակոտնա։ Բարև Հրաշք ջան։ Ո՞վ է։ Քեզ սիրող, սիրուն աղջիկ։ Գիշ։ Էտո բաբալես։ Էն գիշնա։ Դուր։ Ալո։ Ալո։ Բարև Սյուզ, Մերինա։ Հա, հավանում ես? Ես եմ։ Հա, բայց չեմ հասկանում, ես ինչ տունա, ինչի ես ինձ էստեղ բերել։ Էլեն, ես այն տուննա, որտեղ որ պիտի մամատ ապրի, եթե իհարկե դու հավանես։ Գոր, ինչ նկատի ունես։ Ես այս տունը գնում եմ մամայի համար, որ ինքը էլ պետք չունենա վարձով ապրելու։ Գոր, բայց ինչի ես նման բան արել։ Էլեն, մամայի տունա չէ պետք։ Ինքը պետք է իր սեփական տունն ունենա։ Ինչքան կարա վարձով ապրի։ Գոր, դու ինչ-որ բան ես լսել։ Հա, Էլեն, լրիվ պատահական ու ես ինձ այդ պահին չհարգեցի, որ միջև իմ այդ հարցը չէի լուծել։ Օվի, չգիտեմ քեզ ինչպես շնորհակալ լինեմ քո քայլերի համար, բայց մաման սա չի ընդունի։ Դե, թող իմ վրա, դու լասը հավանեցիր։ Նենց որ Հրաշքս ակնում ես քո ամենագեղեցիկ շորիկը ու գալիս ես եղբորդ Սիլվիի հետ ամուսնացնելու։ Ուրա! Բին կամաց խառնեցիր։ Կներես Էսթեր, երբ կգաս ինձ տանես։ Արվես ես չեմ գալու, դու Էլենի ու Էսթերի հետ կգաս։ Չնայած եթե ուզում ես կարող եմ մի օր շուտ քեզ բերել մեր տուն ու մեր տանը պահել, որ հետո միասին գնանք։ Չէ, լավ, Էլենի ու Էսթերի հետ կգամ։ Այդ ու՞ր ես գնալու իմ ու Էլենի հետ։ Նոյ, դու արդեն Էսթերին ու Էլենին ասել ես։ Առաջինը քեզ եմ ասում, Անուշես։ Էսթերը հետ զատամ իրաներ ասես։ Դուր Խելոք ջան։ Նոյն ուզում է քեզ հետ խոսա։ Ալո։ Բարև Նոյ, ո՞նց ես։ Դե, ո՞նց պիտի լինեմ, ամուսնանում եմ։ Հա, ինչ լավ է, շնորհավորում եմ։ Մի վարկյան, միշտ ապի կգաս, ճիշտ ժամանակին, ճիշտ վայրում, կշնորհավորես, որովհետև դու հրավիրված ես ու ես չեմ կասկածում, որ դու ներկա կլինես այդ օրը։ Հա, երևի կգամ։ Հաստատ կգաս, Էլենելա, բանում։ Նո, այստեղ բինան ինձ ճնշում է, եթե չգամ, ձեռքիս չեմ պրծնի։ Ապրի քույրիկս։ Դե լավ, հաշվենք, ձեր համաձայնությունը ստացա։ Դու ինձ համար միշտ քույր ես գրվել։ Լավ, մերի մստանք։ Ինչ որ բան կուզես։ Չէ, մերսի։ Նույն բարի Սյուզ կանես։ Նույնը չեմ, մերի։ Ոչ մեկս էլ նույնը չենք։ Ժամանակը անցնում է, մարդիկ էլ ժամանակին համընթաց փոխվում են։ Ոնց կուզեի ժամանակը ետ տա։ Ինչի մերի,
Եթե դրա փոխարեն կարելի է ներկայով ապրել։ Իսկ եթե ես ներկա չունեմ, եթե իմ ներկան, ապագան, անցյալը գորնա, ու դա ինձ տանջում է։ Շատ հավասար է կշռված ես։ Իսկ այն օրը, երբ մեր տունը երեկել, քեզ խենթի նման էիր պահում։ Ես դժբախտ արարած եմ, բայց ոչ խենթ։ Մերի, ինչի ես փակում քո առաջ երջանկության դռները։ Ինչի գորին բաց չես թողնում։ Որովհետև սիրում եմ։ Ես առանց նրա չեմ կարող։ Նա իմ կյանքն է, ապրելու իմաստը։ Իսկ ես այդ կարծիքին չեմ։ Դու ընդամենը գորին քեզ կուրք ես դարձրել ու չես ուզում բաց թողնել, չհասկանալով, որ ինքը արդեն իր ընտանիքը ունի, սիրում է իր կնոջը։ Ոչ, ոչ, ախր դու տեսել ես, ականատես ես եղել իմ ու գորի մեծ ու բուրըն սիրում։ Ոնց կարող էր այդ սերը կորչել, մարել, ոնց կարող էր գորը ինձ փոխել այդ ճիճվի հետ։ Էլենին չվիրավորես, Մերի, թե չէ այստեղ մենակ նստած կմնաս։ Սյուզ, գորն ինձ սիրում է, ես զգում եմ, ես գիտեմ, որ վաղ թե ուշ նա վերադառնալու է։ Դու էլ փորձիր անել նույնը, գտիր մեկին, ում կսիրես ու ով կսիրի քեզ։ Ես լավ լսեցի, թե դու իսկապես ասեցիր, որ Էլենը նրան երեխա է պարգևելու։ Եվան, ինձ պատմեց ձեր կոնֆլիկտի մասին, բայց կուզեի ձեզ լսել։ Անկեղծ ասած չէի սպասում, որ նա ինչ-որ բան կասի։ Երևի մտածել է, որ ես կպատմեմ, ինքն առաջինն է խոսել, բայց ես չէի պատրաստվում քեզ որևէ բան ասել։ Ինչի՞, չէի կուզում եղ այն աչքիցս սկսել։ Դեյվ ջան, ես չեմ ցանկանում խառնվել քո կյանքին, ես այդ իրավունքը չունեմ։ Գուցե ժամանակի հետ ձեռք բերեմ այդ իրավունքը, բայց հիմա ես կլռեմ։ Դուք այդ իրավունքը ունեք, ինձ համար ձեր կարծիքը շատ կարևոր է։ Տղաս, դու այնպես պաշտոնական ես հետս խոսում, որ ես այդ իրավունքը ոնց կարող եմ ունենալ։ Ուղղակի ինձ համար դժվար է ասել, արտաբերել մի բառ, որ երբեք չեմ ասել, որովհետև զրկված եմ եղել տվյալ մարդուց, ում պետք է ասեի այդ բառը։ Բայց ես այստեղ եմ, դու ինձ կարող ես մայր կոչել, իհարկե եթե ցանկություն ունես։ Դժվար է, բայց ցանկությունը շատ մեծ է։ Քեզ մի ստիպիր, այ երբ զգաս, որ կարող ես ինձ մայր կոչել, այդ ժամանակ էլ կասես։ Մամ, մամ, բայց ոնց որ ստացվում է։ Իսկ մայրը որդու կյանքին չի կարող չխառնվել, մանավանդ հայ մայրը։ Դե, ջան, ինչ ասեմ, եթե այդ աղջիկը արդեն պատմել է, ես էլ ասելիք չունեմ։ Եվան, վատը չի, ես չգիտեմ, թե նա նախկինում ինչպիսին է եղել, նրա ասելով վատը, բայց ներկադրությամբ նա ինձ դուր է գալիս։ Առաջնային ինձ նրա անկեղծությունն է դուր գալիս, ձևականությունների հետևից չի ընկնում ու ամեն ինչ պատմում է իր մասին։ Սիրում ես նրան։ Հրապուրանք, համակրանք, սիրարվածությունը էլ ուզում նկատվի։ Մի խոսքով, այն զգացողությունները, ինչ զգում է Էլենի հանդեպ, բայց դե… Աստված մեծ է, Դեյվ ջան, չթողեց լինել այն, ինչ պետք է լիներ։ Եթե ամեն ինչ նույն տեմպով շարունակվի, միգուցե ես եւ այն ամուսնության առաջարկություն էլ անեմ, բայց չէի ուզենա, որ քո սրտով չլինի։ Դեյվ ջան, ես չեմ կարող չխոստովանել, որ հայրդ լավ երեխա է դաս երակել, ճիշտ մարդ է մեծացրել,
տվել է քեզ ամեն ինչ, ես նրան երախտապարտ եմ, բայց ես էլ եմ ուզում քեզ մայրություն անել, ջերմություն տալ, սեր։ Էլեն, ես լաս ես լինում։ Բայց ինչ ես լացում, ինչ ես սրտովդ չի։ Էլեն, ես ես տուն առել եմ մամայիդ համար, որ դու քեզ լավ զգաս, որ մամայիդ համար չանհանգստանաս, բայց դու էրի լաց ես լինում։ Չէ, ես... Էլեն, ուղակի դու արդեն սովորել ես լաց լինելուն, որ մի օր լաց չես լինում, տեղը չես գտնում։ Էլեն, դու կարող ա լաց լինելուս քեզ լավ ես զգում, ես ինձ վատ եմ զգում։ Սրանք ուրախության արդյունքներ են։ Այ, այդ ուրիշ բան։ Գիտես, նայում եմ քեզ ու տեսնում եմ այն նույն գորին, որին սիրահարվել եմ 2 տարի առաջ։ Որ գորն է քո առաջ կանգնած, բա ուրիշ ում էիր սպասում տեսնել կյանքս։ Մենք մի պահ օտարացել էինք, ավելի ճիշտ դու էիր օտարացել, իսկ ես այդ գորին չէի ճանաչում։ Ու դրանից ելնելով ես հուսահատվել էի, սկսել էի ինձ տարօրինակ պահել, բայց հիմա արդեն ամեն ինչ լավ է, ես վերադարձրի իմ գորին։ Ինչ ես ասում։ Մի ծիծաղի վրաս, սիրող մարդու վրա չեն ծիծաղում, իսկ ես քեզ շատ-շատ եմ սիրում, շատ-շատ։ Դե նման սիրո խոստովանությունից հետո ինձ բան չի մնում անել, քան իմ սիրո մասին խոսել, բայց ոչ բառերով։ Ինչ պատվիր եմ, ինչով կարելի է նշել եղբորդ Ապորինի կնոջ հղիությունը։ Դե Ապորինի, որովհետև նրա օրինական կինը ես եմ։ Ասա ընկերուհիս, ինչով նշենք այս մեծ ուրախությունը, չէ՞ որ Էլենը այդ գեղչկուհին եղբորդ երեխա է պարգևել։ Լավ, Մերի, մեր շփումը չի ստացվում, ես երևի գնամ։ Չես ուզում, չենք խմի, բայց մի գնա, փախուստի մի լինի։ Իսկ քեզ ով ասաց, որ ես փախչում եմ։ Մեղքի զգացումն ա ստիպում, որ դու փախչես։ Մենք քո առաջ մեղք չենք գործել։ Այդ դեպքում ուր են իմ երեխաները։ Չէ որ ես պատրաստվում էի գորին 2 անգամ հայր դարձնել։ Մերի, հասկացիր, ոչ ոք չէր ցանկանա լինել այն, ինչ եղավ։ Հուսանք, որ գորն այս անգամ կկարողանա հայր դառնալ, թե չէ խեղճ գորս կկարծի, որ ինքն էր ինձպես դատապարտված ա չիմանալու, թե ինչ բան ա ծնվում։ Գորն այս անգամ հայր կդառնա։ Դա աստված։ Պարզապես ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչպես կարող է չձևավորված, չհասունացած ինչ-որ մեկը երեխա լույս աշխարհ բերի։ Մերի, մի վիրավորի Էլենին։ Իսկ այդ երբվանից է ճշմարտությունը դարձել վիրավորանք, հա՞։ Քեզ եթե հանդիպում, պտի քթերիս բերի։ Սոպի չես, ու որ կես կարչում եմ։ Ինչ է եղել, չես տենում, հաց եմ սարկում, որ հետո բողոք չանես, թե հաս չես տալի, ուտեմ սոված եմ։ Անի միատինց ոգտի։ Հետ ինչ ես անում, որ պտի կեզ ոգնեն, համել է ձերինը տինչա։ Են վիկա տակը թչերա, Զարմացած եմ, Ջորջիկ։ Սոպիկ, չգիտես ուրի ոնց ա փոխում։ Հա, գիտեմ, աղբեր ես, բայց կամ ես հագցնեմ, հացը կմնա։ Ոչինչ, վիկա մեղկա։ Գնա, հեսա կգամ։ Չէ, արի հիմա գնանք։ Ես քո ինչ եմ ասեցի, ուզի։ Գազ աջատի։ Սա տենանք ուրի կտին չարել։ Ես իս պտի աղջիկ դուս է կարվիկա։ Անկեղծ կուրախանայի, եթե կարողանայի քեզ օգնել, իրոք, բայց իմ օգնությունը քեզ պետք չի, ես չգիտեմ դու ինչի համար ես ինձ կանչել,
պարզապես հաստատ ոչ նրա համար, որ ընկերուհու կարիք ունես։ Էլենին լավ պետք է նայեք։ Նա պետք է շատ լավ ծնվի, որպեսզի կարողանա Գորիս երեխա։ Մերի, ես գնացի։ Ափսոս, որ մեզ մոտ չստացվեց այս զրույցը, որը ես կուզենայի։ Ստեփան առաջվա պես հրամանները արձակում, իսկ դու դրանք մի շնչով կատարեցիր։ Չնայած առաջ միշտ չէ, որ Ստեփային լսում էիր։ Հայկոն չէր թողնում, շեղում էր քեզ, չէր թողնում, որ կազմավորե իր ընտանիքդ։ Ինչպես որ Էլեն չի կշեղեց եղբորդ։ Լավ։ Ես էլ քո խնդրությունները լսելու ցանկություն չունեմ։ Ես քեզ կտանեմ, Սյուս, մեքենայով։ Դու էլ կարծում ես, ես քո մեքենան կնստեմ։ Մի վախեցիր, վարել եմ սովորել։ Գուցե սովորել ես, բայց պետք չի, շնորհակալություն, ես ինքնուրույն եմ հասնեմ։ Սյուզի, ասացի կտանեմ։ Ու ճանապարհին էլ մեր անավարտ զրույցը կավարտեմ։ Դու չես գնալու։ Հասկացանք, իրտե անհասկանալի պահ կա։ Ասում եմ, այդ հարսանիքա, ծնունդակնունքա, զաքսա, ատամատիկա, մի խոսքով դու դրան չես մասնակցելու։ Բայց արդեն խոստացել եմ։ Լսի, ոչ առաջին ես, ոչ էլ վերջինը, որ խոստումը դրժես։ Ադը, գյուղում այդ պատվի հարցա։ Բայց դու հիմա քաղաքում ես, քեզ կարելի է։ Վելո, մի համոզի, ես արդեն Բինային ու Նոյին խոսք եմ տվել։ Լսի, դու ինձ արդեն դեմ ես գնում, հա։ Ուրեմն այ քո համար մեկա ես թույլ կտամ, թույլ չեմ տա։ Մեկ չի վել, բայց խնդրում եմ, էլի։ Լսել դերասանություն մի արա, ինչ ասում եմ, այդ արա ու մի հակառակվի։ Վելո, ես քեզնից շատ չեմ ուզում գնալ, որովհետև արածիցդ հետո ամաչում եմ, բայց քանի որ հրավիրել է, ես էլ խոստացել եմ, չեմ կարող չգնալ։ Մունդրի կոզացը ինչա, որ այդ գիտնականը քեզ բռնի ու զորով դարձնի իր աղջիկը, հա։ Վելով գխովդ ինչ հերա անցնում։ Քոբերից փճող քամիներն են գալիս, մտնում ու գնում։ Վել, խնդրում եմ, թող գնամ էլի։ Իսկ ավելի մեղ, ես վստահ եմ, որ ստացվելու է, դե փորձի, որ նախքան խոստումներ տալդ ինձ հետ խոսես, իմ համաձայնությունը ստանաս։ Ոչ ամեն հարցում։ Բացառապես ամեն հարցում։ Ես եթե թույլ չտվեցի, ուրեմն դու պետքա չգնաս։ Վելո, նորից եմ ասում, Վինայի ու Էլենի հետ եմ լինելու, խնդրում եմ, թող գնամ։ Լսի, Վինայի ու Էլենի հետ ես գնում։ Հա։ Ուրեմն ինձ ես անում։ Վինայի պոչը բռնած ման ես գալիս, որ այդ գիտնականիկը քեզ ընդհանրապես չմոտենա, հասկացանք իրար։ Վելո, դու Իսակ Խորենչի հետ ինչ-որ խնդիր ունես։ Դե մալլադեց քեզ էլի, հետ էր մնացել, հիմա էլ քեզ պետք է դակլատ տայի։ Վել, իսկ ուզում ես Նոյին զանգեմ, դու էլ մեզ հետ գաս։ Վախին փոքրիկ լորեցի, ես ոնց եմ սիրում քո պարզությունը։ Զանգեմ հիմա։ Է։ Լավ, հասկացում։ Լսի, իսկ պապատ գիտի ուր ես գնում։ Չէ, պապին բան չեմ ասել դեռ, ինքը տանը չէր, երբ որ Նոյը Բինային զանգեց, քեզ հետ էր, իսկ ուրեիք գնացել, պապին բան չասեց։ Հինեց պիտի ասեր, հա, հնենց ոնց որ ուզում ես բոլորը քեզ դակլատ տան, էլի, ես ու պապը ասենք թե գնացել էինք մի բաժակ խմելու, ուրեմն պիտի գանք ու ասենք։ Չէ, ուղղակի մի տեսակ տխուր էր, ասի կարող է ինչ-որ բան եք խոսել։ Դե հիմա պապը տա, կարող է արաղը սրտովը չի եղել։
ես պիտի քեզ լսեի ու չգնայի հանդիպման։ Հանդիկը ու վրա ով կարավը, դե ասա, որ Մերին գիժա ու նախկին Մերից բան չի մնացել։ Ես ուր ես։ Տանն եմ Ջորջիկ արդեն։ Գնիկ բան է եղել։ Սապի մի հատ իրա վրա չխանասի։ Ա, դու գնա Վիկայի մոտ, ես իրա վրա կջղայնանամ, ոնց ասես աղբել ես։ Ով որ ինձանից օգնում է, ասում է գնա Վիկայի մոտ։ Երեխեն ոնց ա։ Ինքը Ֆուֆ աղջիկա, ինքը նորից Ֆուֆար է։ Արա գնաս տեղից, քանի չեմ ծեծել։ Վայ։ Վիկա։ Չասես իր երեխեն ոնց ա։ Նորմալ է, նորմալ, ես ու Ջորջիկը տակը փոխել ենք։ Դուլը Մերից ասա, երևում ես վատ օրնակցել։ Մերին իրոք հիվանդ է, հա, բայց թե ես ավելի հիվանդ եմ, եթե կարողացա նրան ասել այն, ինչի ինքը ոչ մի դեպքում չպետք է իմանար։ Ինչ ես ասել, որ… Ես փորձում էի նրան համոզել, որ ինքը դեռ կարող է երջանիկ լինել ու կարող է գտնել մեկին, ով կսիրի նրան։ Ու խոսքի մեջ ասացի, որ Էլենը հղի է։ Մանա դեց քեզ։ Մենակ Մերի աչքերը տեսնեիր սյապ։ Հա, հիմա երևի հիստերիայի մեջ է։ Չէ, փորձում էր իրեն զսպել, բայց դա էլ ավելի վատ է։ Ես որ վախեցա, թե նրա պահվածքից, թե նրա խոսքերից։ Զորո մեզ գցել ես կրակի մեջ, Մերին ինչին ասես ընդունակը, կարող է Էլենին վնասի։ Սյապ, խնդրում եմ, չասես էլի Գորին, թող իրանք Էլենով զբաղվեն ու մենակ չթողնեն։ Ես որ աղբորդ ռեակցիայից վախենում եմ։ Մամջան, ուր ես։ Ինչի բալես։ Գորը քեզ համար անակնկալ ունի։ Ես չէ, դու, անակնկալը քոննա։ Ինչ անակնկալ, Էլեն ջան։ Մամ, հեռախոսով ասել չեմ կարող, դու հիմա ուր ես։ Ես հեսա հասնում եմ տուն, Դեյվի հետ եմ։ Մենք էլ ենք հիմա հասնում։ Աննա։ Դեյվի հետ եմ, հասնում ա տուն։ Տրամադրությունը տնգա, որ նրա հետը։ Չէ, Դեյվի իրա տղան ա, ես ոնց կարող եմ խոսքով։ Էլեն, Էլեն։ Չես ուզում իշնես։ Էն էլ երեխեքը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք երեխեք։ Լավ, տիկին Անահիտ, դուք ոնց եք։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև։ Դե լավ, ինչի ենք կանգնել, եկեք վերև բարձրանանք։ Չէ, ես գնամ։ Ինչի ես շտապում, Դեյվ ջան։ Գործեր ունեմ։ Դե լավ։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Հաջող։ Հաջողություն։ Հաջողություն բալես։ Դեմ նեկավ ետևիցս աշխատանքիս վայր, ու հետո մտանք սրճարա։ Լավ, որ բարձր տրամարություն ունեք, տիկին Անահիտ, ես ավելի կբարձրանա։ Հա, այդ ինչ անակնկալի մասին էիք խոսում։ Կորդե ասա։ Դե լավ, լավ, եկեք բարձրանանք, դու տանը կասեք։ Տուն չենք բարձրանում, տեղ ենք գնում տիկին Անահիտ։ Ո՞ր։ Մամ, հարցեր մի դուր, թող Գորը իր անակնկալը մատուցի։ Գնացինք տիկին Անահիտ։ Ահ,
Հա, բայց ուր են գնալու երեխեք։ Գնացիք, գնացիք։ Կիմանաք։ Ընտելանալա պետք այն մտքին, որ Էլենին հաճախ եմ տեսնելու, գորին եւս։ Պաստորեն Բելան ինձ պայքարելու ուժեր տալիս։ Ես էլ ջանում էի նրան ցույց տալ, որ մերին կարող է ինձ ընդունել։ Իսկ այժմ ստիպված եմ ընդունել, որ մերին ինձ հետ խաղան։ Ուրախանում այն ինձ վրա, իսկ ես նրան դա թույլ եմ տալիս։ Այո, Մսիա Շարլ։ Ինչպես եք։ Թերևս վատ։ Ինձ կուրախացնեիք, եթե հակառակը ասեիք։ Ես ծուղակում եմ։ Մերին ինձ ծաղրի առարկայա դարձնում։ Նախ Բելան էր, այժմ դուք։ Բելային օգնում էիք, չէ՞։ Գուցե ինձ էլ փորձեք օգնել։ Ես այսօր մեկնում եմ։ Մեկնում եք։ Մի քանի ժամից պետք է օդանավակայանում լինեմ։ Դուք էլ եք ինձ լքում, Միսիա Շարլ։ Ես խոստացել էի մնալ, մինչև Բելայի ժառանգությունը հանձնվեր մերին։ Հետ արվեց, արվում ա դեռ։ Իսկ ընթացքին իմ ներկայությունը պարտադիր չի։ Ես միայնակ չեմ կարող Մերին կանգնեցնել։ Մերին կանգ կառնի միայն իր ցանկությամբ, իսկ Մերին այդ ցանկությունը չունի։ Կարող ենք նաև փոփոխություններ անել Տիկին Անայիտ, ստեղծել այն մթնոլորտը, որը որ ձեզ ավելի հարմար է, որովհետև սա ձեր տունն է ու թող ամեն ինչ ձեր սրտով լինի։ Մամ, դե մի բան ասա։ Գոր ջան, տղա ջան, ես շատ շնորհակալ եմ այս քայլի համար, նույնիսկ համապատասխան բարեր չեմ գտնում։ Ես ես ինչ տեսակ մարդ ես, ախր դու շատ բարի ու մաքուր սիրտ ունես։ Տիկին Անայիտ, Էլենն այնքան գովեստի խոսքեր է ասել, որ եթե դուք էլ սկսեք, արդեն ամոթից կարող եք թողնեմ գնամ ստեղից։ Գոր ջան, այն ինչ որ դու մեզ համար արեցիր, դա ոչ ոք չէր անի։ Դու անծանոթ կնոջ փրկության համար մեծ գումար տվեցիր ու արեցիր դա այնքան աննկատ, որ ասես, այդ ինչ էր որ։ Իսկականից, այդ ինչ էր որ։ Այդ իմ կյանքն էր տղաս, եթե այդ վիրահատությունը չլիներ, ես չէի լինի, ես չէի ապրի։ Իսկ այդ վիրահատությունը եղավ, որովհետև դու շատ մաքուր ու շատ մեծ սիրտ ունես։ Մամ, մենք Գորեն միշտ երախտապարտ ենք լինելու։ Բարկացա հայելը։ Տիկին Անայիտ, խնդրում եմ, ոչ մի բան, թե չէ իսկականից կնեղանամ։ Լավ, ես ուսեմ մնում։ Մենակ մի բան, հավանեցիր տունը։ Էլեն ջան, հավանել չհավանելու խնդիր չի։ Իհարկե շատ լավն է տունը։ Եվ այս քայլի համար ես Գորեն շատ շնորհակալ եմ։ Նորից եմ կրկնում, նույնիսկ բարեր չեմ գտնում, բայց ես այս նվերը ընդունել չեմ կարող, Գոր ջան։ Ահա, սկսվեց։ Մամ, Գորը այս նվերը քեզ անկեղծ սրտով ու մեծ սիրով արել։ Էլեն, ես գիտեմ, որ անկեղծ արել։ Ու նորից եմ կրկնում, որ ես շատ շնորհակալ եմ, բայց դու, տղա ջան, չես կարող ամբողջ կյանքը մեզ պահել, կոնկրետ ինձ։ Ես այս նվերը, այս տեսակի նվեր չեմ կարող ընդունել։ Ախր սա պահել չի Տիկին Անայիտ, իսկ եթե պահել, ես դրա մեջ վատ բան չեմ տեսնում, դուք իմ կնոջ մայրն եք։ Մամ, հետո դու չի ասացիր, որ տունը հանձնելու ես։ Նոր տուն կվարձակալեմ, ինչ է եղել, աշխատում եմ, ես ի վիճակի եմ վարձը տալու։ Ախր, բայց ինչի վարձ։ Բայց լավ անակնկալ էր, ինձ հերթական անգամ ուրախացրիք, ապրեք։ Դա քեզ ախոսում, ինձ վրա ընդունել է։
Ես վերաբերմունքը սպասելի երել եմ, բայց ու դեն մի ինգի, ինքը գալու ես տուն ու ապրելու է, այդ թողին վրա խոստանում եմ. Փոքրիկ ես ուզում, Գոր, ես քեզ ուզում էի փոքրիկ նվիրել, ինչի չընդունեցիր, բան չկա. Մենք էլի փոքրիկ կունենանք, իսկ առաջին նվերը ես նրան կանեմ։ Ներեցեք, եթե ասեք կոնկրետ ինչ եք փնտրում, կարող եմ ձեզ օգնել։ Ես սիրուն հղի եմ, փոքրիկի առաջին նվերը ես պետք կգնեմ, իսկ եթե դուք ինձ շարունակեք խոսեցնել, ինչ-որ մեկը ինձնից առաջ կանցնի։ Այլ կլինի իմ առաջին նվերը մեր առաջնեքին, Գորին։ Կարող եք չգալ ճանապարհել, չէ նեղանա։ Չէի կարծում, որ սա ես ձեզ կասեմ, ձեր բացակայությունը ես միշտ կզգամ։ Հասցրեցինք միմյանց ընտելանալ, ճիշտ է, առաջին հայացքից մենք իրար չհամակրեցինք, բայց Բելան մեզ կապեց։ Բելան ինձ, ձեզ և Մերին կապող ուղակ էր։ Ուղակը դուրս եկավ, ու մենք էլ գնացինք տարբեր ուղություններով։ Կուզեի մնալ, օգնել ձեզ, չգիտեմ ինչպես, բայց ինչքան շուտ վերադառնամ Ֆրանսիա անցնեմ աշխատանքի, այնքան շուտ դուրս կգամ այն սթրեսից, որի մեջ հայտնվել էի, էստեղ գալուս պես։ Ցավալի է գիտակցեր, որ կյանքիդ մի էջը թերթեցիր, իսկ ամբողջ գրքին փակելուն շատ քիչ ժամանակ է մնացել։ Սելավի, միայնակ մարդկանց համար ավելի ցավոտ ու անընդունելի է դառնում։ Թեպետ ես Մերի ունեմ, բայց… Բայց նա ավելի է դառնացնում ձեր կյանքը, խնայեք ձեզ, մի գնացեք Բելայի հետքերով։ Դուք ի տարբերություն Բելայի, Մերի առաջ մեղքեր չունեք քավելու։ Երեխեք ջան, մի քիչ նստեիք, կգնայիք։ Չէ, տիկին Անահիտ, առավոտից դրսերն ենք, գնանք, Էլենն էլ հանգստանա։ Ինչ հոգատար ամուսին եմ։ Ես չեմ բողոքում։ Դե, ին ամիս սենց կլինի, հետո կտեսնանք այն տիկին Անահիտ։ Մի նեղացրու։ Վայ, այսօր շատ լավ օր էր, շատ ուրախ օր էր, ու այսպես Վիրճանիկ, որ տեսնում եմ ձեզ միասին, աշխարհը իմն է դառնում։ Տիկին Անահիտ, լավ կլինի, որ մեր նվերը ընդունեք, այդ ժամանակ մենք Վիրճանիկ կլինենք։ Գոր ջան, ուրեմն ինձ ես խնդրում եմ, ոչ համոզեք, ոչ էլ ստիպեք, ես դրանից շատ եմ նեղվում։ Մամ, բայց միջև մերժելդ գուցե եւս մեկ անգամ մտածեիր։ Էլեն։ Լավ, Էլեն, մի համոզի, ամեն դեպքում տիկին Անահիտ, այդ տունը ձերն է, ու եթե դուք կապրեք, թե չեք ապրի, այդ էլ ձեր գործն է։ Լավ, Գոր, գնանք, քանի մաման մեզ չի տեսել։ Շատ էլ որ ասաց ինձ Նեստերիս կպաշտպանի, եթե այդ մարդիկ այդքան մոտ է Նեստերիս, ուշ թե շուտ կհանդիպեն, բայց մի կոմից էլ նրա ասածների ենթադրություններ էին, կարող է ես ոչ էլ պիտի դեմ ընկնեմ։ Ֆելոն սկզբում չէր համաձայնվում, բայց հենց իմացավ քո հետ եմ գնալու, միանգամից համաձայնվեց։ Իսկ ինչի՞ չես թողում։ Բանտեղ մի դիր, դու այն ասա, ինչ ես հագնելու։ Մամա, ինձ համար սիրում շորիկներ է առել, իսկ դու։ Չգիտեմ, ես գեղեցիկ շորիկներ չունեմ, չնայած ունեմ, բայց Ֆելոն ասել է, որ ոչ շատ կարճ ու փակ շորիկ հագնեմ։ Մամա, ինձ ազեմ քեզ համար շորիկներ առնի։ Վայ, համով ջան, ինչ լավն ես դու,
Չէ, համել մամատ կդժվարանա ինձ համար հագուստ գնել, համել ամոթա։ Ամոթ չի, կամ էլ եթե ուզում ես Վելոյի հետ կխոսամ։ Հա, իսկ ես պետք է հլը պապիի հետ խոսեմ, իրան էլ տեղյակ պահեմ, որ հետո կրիվ չսարքի։ Իսկ մաման արդեն պապային ասել է, պապան է թույլ է տվել։ Ջահելները սուր էի։ Խառը պապ ջան։ Այս ենց կրոնչը թե պետք է դուրս գաս, որ ճանապարհներից չան հետանաս։ Էլեն, մեզ պապային ասա, ես ինձ վատ եմ պահել։ Չէ, Գորը շատ հոգատար է եղել։ Ու թող համարձակվի, հոգատար չլինի ինձ հետ գործ կունենա։ Տորս պետք է այսօրվանից բարենպաստ պայմաններում մեծանա, որ արդեն որպես ուժեղ մարդ ույս աշխարհ գա։ Ես եկեք, անցեք։ Հովանես պապես ինչը։ Դեմ ասում է նվեր ենք առաքել։ Երեխեք ջան, եկել եք։ Սոնկավո դու տեղեք ես ես նվերից։ Բարո ձեզ։ Ինչ նվեր։ Սա ինչը։ Մանկաս այլակ է, խանութից գնումն արեցին, ձեր ասեն են տվել, որ առաքենք։ Պապես դուք եք ես նվերը առել։ Ես քեզանից ոչ պակաս զարմացած եմ։ Կարելի՞ է մտնել ախտրես։ Իհարկե։ Կարող ես Սյուզի ենք նվեր արեցին։ Չէ, դժվար, Սյուզենք ինչի պետք է այսքան շուտ նման նվեր անեի։ Պատվերն արված է, հիմա ասեմ, Մերի Դավթյանի կողմից։